Բարև ձեզ, հատկապես լրագրողներ, որովհետև այսօրվա այս ուղիղ եթերը հատուկ լրագրողների համար է։ Ինչպես գիտեք, մյուս շաբաթ ԱԺ հերթական քառօրյա նստաշրջանի շաբաթն է եւ ազգային ժողովի պատգամավորները լինելու են ազգային ժողովում։ Նախկինում մենք տեսել ենք, որ հատկապես ընդդիմադիր սեգմենտը ազգային ժողովի պատգամավորների փորձում է բուռն գործունեության իմիտացիա ստեղծի հանրության մոտ տարբեր պաթոսային հարցեր տալով Նիկոլ Փաշինյանին եւ հիմնականում շատ ապտակային պատասխաններ ստանալով Նիկոլ Փաշինյանից, բայց դե մենք բոլորս գիտենք, որ նմանատիպ այդ հարցերը պաթոսային եւ այլն դրանք հիմնականում իրականացվում են ապագա քարոզարշավի համար, որպեսզի լրագրողները, պատգամավորները հաջորդ ընտրություններին ընդառաջ ունենան ինչ-որ վիդեոներ, որտեղ իրանք sense խրոխտ կանգնած են, որտեղ գրեն մենք պայքարում էինք այս 5 տարի Նիկոլի դեմ եւ այլն եւ այլն, որպեսզի ավելի արդյունավետ լինի այս քարորյան, իսկ այս քարորյան առանձնահատուկ է նրանով հարգելի լրագրողներ, որ այլևս իրողությունն է իմպիչմենտի օրակարգը մեր քաղաքական կյանքում, դա այլևս նույնիսկ երկրորդային կարևորության օրակարգ չի, սա արդեն առաջնային օրակարգ է, այսինքն անհնար է որևէ քաղաքական գործի հետ մի քանի բառ զրուցել առանց իմպիչմենտի մասին հարցերը քննարկելու։ Հետևաբար այս քառօրյային ես կանխատեսում եմ, որ կլինեն պատգամավորներին ուղղված լիքը հարցեր լրագրողների կողմից, ես հուսով եմ, որ դրանք կլինեն եւ դրա համար սիրել իսկ պատգամավորներն էլ իրենց հերթին նաեւ նախապատրաստել են, այսպես ասած, կրուտիտներ այդ հարցերից, որոնց նպատակը լինելու է միակ նպատակը լինելու է իմպիչմենտ նախաձեռնելուց խուսափելը, այսինքն իրանք ապրիորի որոշել են, որ այդ նախաձեռնությունից որոշներ այդ պատգամավորների ենթադրում են ոչ բոլորը որոշել են, որ պետք է խուսափեն իմպիչմենտի նախաձեռնությունից եւ իրանց մի հատ sense փոքր ճակատամարտ է սպասվում երկուշաբթի օրվանից սկսած արդեն այդ քառօրյա նստաշրջանի ընթացքում լրագրողների հետ իրենք նաեւ պետք է այդ լրագրողների հարցերից փորձեն տենց գեղեցիկ խուսափեն, լղոզեն, անցնեն եւ այլն եւ այլն։ Դրա համար ես որոշեցի հատուկ իմ ընկեր եւ լրագրողների համար եւ այն լրագրողների համար, ովքեր նույնիսկ կարող չեմ ճանաչում, բայց իրանք սրտանց ուզում են Նիկոլ Փաշինյանի հեռացումը, նրանք հասկանում են, որ նաեւ մամուլը գտնվում է Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակահատվածում աննախադեպ ճնշումների, հալածանքների ներքո, այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ լրագրողները եւս պետք է շահագրգռված լինեն իմ կարծիքով օր առաջ իմպիչմենտի գործընթացը նախաձեռնություն դարձնելու եւ Նիկոլ Փաշինյանից ազատվելու այդ միակ հնարավորությունը ի վերջո օգտագործելու։ Ես չեմ կարծում, որ լրագրողներ կան, ովքեր ի տարբերություն որոշ պատգամավորների որոշել են այս իրավիճակը sense թողեն ոնց կա, սպասեն մինչեւ 2026 թվականի ընտրություններ մանդատ փախցնելու ինչ-որ հույսերով էլի նորից ժողովրդին մի կռուկ եւս խաբելու փորձերով։ Լրագրողները այս առումով շատ ավելի անաչառ կողմ են եւ ես խնդրում եմ լրագրողներին մեզ օգնել, որպեսզի թույլ չտանք, որ որոշ անբարեխիղճ պատգամավորներ փորձեն այս թեման լղոզեն կամ ինչ-որ դարձնեն պաթոսի երեկոներ։ Հետևաբար, քանի որ նաեւ տեղյակ եմ, անկեղծ ձեզ ասում եմ հարգելի լրագրողներ, թե ինչ է տեղի ունենում ազգային ժողովի ներսում, խոսքը վերաբերվում է բոլոր խմբակցություններին, խոսքը վերաբերվում է բոլոր պատգամավորներին, օրինակ ես նախապես գիտեի մի քանի շաբաթ առաջ ես այդ մասին եթերում մի քանի անգամ հայտ տարել եմ, որ ինչ որ խումբ կա պատգամավորների, ովքեր մտածել են տենց ինչ որ հանճարեղ ձևի որոշել են, որ իրանք խմբակցության անունից ինչ որ պատասխան կտան, այդ սաղին հեսա կանդադառնանք, էլի։ Դրա համար նաեւ գիտեմ, որ 5 շաբթի օրը պատգամավորների մի խումբի հավաքել են, ներկայացրել են ինչ որ մի հատ թուղթ, ասել են, էսի կլինի ձեր դիրքորոշումը, դուրս եկեք պաշտպանեք, ինչը առեսպահը այդ պատգամավորների մոտ չի ստացվում, իրանք
անընդհատ հայտնվում են շատ վատ վիճակում լրագրողների մոտ։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ լինեք անաչառ, խնդրում եմ լինեք անողոք, նույնիսկ եթե ընկերներ են այդ падգամավորները, պետք չի նրանց խնայել, որովհետև ըստ էության պետք չի մեր բոլորի հայրենիքի հաշվին ինչ որ մեր ընկերներին լավություններ անել կամ բան անել։ Դուք շատ կարևոր ճակատամարտ ունեք այս քարորիայում, խնդրում եմ այդ կարևորությունը չնվազեցնեք ու հնարավորինս քամեք նորմալ ճիշտ պատասխաններ։ Սա շատ կարևոր միսիա է։ Խնդրում եմ նաև մեր համակիրներին, մեր Արթունենքի գաղափարակիցներին, մեր ընկերներին այս լայվը ուղարկեք ձեր ծանոթ լրագրողներին։ Գնացինք։ Առաջինը թեզ գնում ենք։ Երբ որ հարգելի լրագրողներ դուք մոտենում եք եւ հարց եք տալիս որևիցե падգամավորի իմպիչմենտի մասին, մեկ էլ հանկարծ այդ падգամավորը սկսում է խոսալ հետեւյալ խոսույթով, ասում է իմպիչմենտ նախաձեռնողները պետք է անեն սա կամ նա։ Ես ինչ անեն։ Ուրեմն այստեղ կարևորը իմպիչմենտ նախաձեռնողներ բառի վրա է ուշադրությունը պետք դարձնել, որովհետեւ դրանք նկատի ունեն ինձ եւ Ղազարյան Էդգարին, բայց դա լկտի սուտ է, մենք նույնիսկ եթե շատ ցանկանանք, չենք կարող իմպիչմենտ նախաձեռնել, իմպիչմենտ նախաձեռնողները դրանք միայն падգամավորները կարող են լինել, կամ падգամավոր մի։ Հետևաբար մեզ անվանել իմպիչմենտ նախաձեռնող մարդ եւ դրան հետևաբար լոգիկ ինչ-որ պայմաններ դնել կամ ինչ-որ ցանկություններ, ակնկալիքներ կամ բարեմաղթանքներ մեզ ուղղել, դա ոչ այլ ինչ է, քան լկտի եւ անամոթ ստախոսություն։ Խնդրում եմ ձեզ, որ падգամավորը մեր մասին խոսալուց, իմ կամ Էդգար Ղազարյանի կամ Արթունենք շարժման մասին խոսալուց, կասի իմպիչմենտ նախաձեռնողներ, անպայման ընդհատեք այդ մարդու խոսքը, ասեք, որ նա սուտ է ասում, որ օրենքով սահմանադրությամբ իմպիչմենտ նախաձեռնող կարող են լինել միայն ազգային ժողովի падգամավորները, ոչ ես, ոչ Էդգարը ազգային ժողովի падգամավոր չենք, հետևաբար իմպիչմենտ նախաձեռնող չենք։ Մենք ուղարկել ենք նամակ առաջարկելով, որպեսզի падգամավորները նախաձեռնեն իմպիչմենտ։ Այս մանիպուլյացիան անընդհատ ես տեսնում եմ տարբեր հարցազրույցներում падգամավորների, սա մանկական, սենց ասեմ, ինչ-որ սենց մի հատ սուտ է էլի, որը որ սենց ասեցին, եթե նույնիսկ բառերի մեջ չխորացար, ստացվում է, որ մենք ինչ-որ իմպիչմենտ ենք նախաձեռնել, իրանցից էլ ինչ-որ բաներ ենք ուզում, իրանք էլ ինչ-որ այդ բաները տալու կամ չտալու համար ինչ-որ պայմաններ են դնում։ Ինչը այդպես չի եւ չկարող այդպես լինել։ Խնդրում եմ, հարգելի լրագրողներ, իմպիչմենտ նախաձեռնողներ, երբ որ կլսեք падգամավորի շուրթերից, ասեք, որ իմպիչմենտ նախաձեռնող կարող է լինել հենց ինքը։ Ոչ ես, ոչ Էդգար Ղազարյանը, ոչ դուք, հարգելի լրագրողներ, չեք կարող իմպիչմենտ նախաձեռնել։ Հաջորդը, այս պահին իմպիչմենտ հնարավոր չի։ Այս թեզը մենք շատ ենք լսում։ Ես լսեցի որոշ падգամավորներից, մասնավորապես Աննա Գրիգորյանից, իր TV5-ի հարցազրույցում։ Սա ուղղակի սենց ինչ-որ տարօրինակ ոչինչով չհիմնավորված թեզ է։ Հետևաբար, եթե այս պահին հնարավոր չի, պետք է մենք հասկանանք, որ պահին էր հնարավոր, օրինակ, կամ որ պահին է հնարավոր լինելու, որտեղ այս պահին հնարավոր չի ասելու անցնել առաջ, դա նշանակում է ընդհանրապես չբացատրել, թե այդ գործիքակազմը ընդհանրապես կա այդ ընդդիմադերի մտահորիզոնում, թե չէ, թե ինքը ուղղակի լրացնում է այս պահին, ասում է այս պահին մի արեք, բա որ պահին անենք, հարգելի падգամավոր, կամ որ պահին պետք է անեինք, որ չարեցինք։ Ընդ որում ստեղ մի հատ էլ սուտ է ասվում, որ իբր դիմադրության շարժման ընթացքում անհնար էր իմպիչմենտ անել, դա ամենևին այդպես չի։ Դիմադրության շարժման վերջին հանրահավաքը տեղի ունեցել 2022 թվականի սեպտեմբերի 4-ին, իսկ 2022 թվականի օգոստոսի 2-ից արդեն կարելի էր իմպիչմենտ անել։ Այնպես որ այս սուտն էլ եմ լսել շատ։ Նաև խնդրեմ այդ ստի վրա ուշադիր լինեք, ասեք, եթե ձեզ կասեն, որ դիմադրության շարժման ժամանակ անհնար էր անել, դա հիմնականում ասում են այն падգամավորները, ովքեր փորձում են արդարացնել դիմադրության շարժման ժամանակ փողոց դուրս եկած մարդկանց ուղակի փողոցում անիմաստ քայլացնելու ու ոչ մի գործընթաց չնախաձեռնելու իրանց այդ գործելավոճը։ Իրանք դրա համար ասում են անհնար էր այդ ժամանակ իմպիչմենտ, դա սուտ է, հնարավոր էր, կրկնում եմ, դիմադրության շարժման վերջին հանրահավաքը, իսկ դրանից դեռևս դաժե նույնիսկ հետո էլ անընդհատ
խոսվում էր, որ դիմադրության շարժումը չի մարել բան եւ այլն, բայց փաստերով ենք ասում, վերջին հանրահավաքը 2022-ի սեպտեմբերին էր, իսկ օգոստոսի 2-ից արդեն դրանից ավելի քան 1 ամիս առաջվանից հնարավոր էր impeachment իրականացնել ու չիրականացվեց։ Պետք է ժողովրդական շարժում, որպեսզի մեզ ստիպեք աշխատեք, սա հաջորդ թեզն է, այսինքն որ շուշ-շուշ պատգամավորներ, ընդդիմադիր ենթադրենք, ինչի եմ շեշտում այստեղ ընդդիմադիրը, որտեղ ԿՊԱ-ականներից սա նորմալ է լսել, երբ որ ԿՊԱ-ական ասի գնացեք ժողովուրդ բերեք, որ մենք տեսնենք, որ մեզ ճնշում եք մեր ձայները տանք, ինձ թվում է դա կլինի օրինաչափ։ Սա չափազանց ծիծաղալու է հնչում ընդդիմադիր պատգամավորի շուրթերից, պահանջել ինձնից ու Էդգար Ղազարյանից կամ ինչ-որ որևիցե այլ մեկից ժողովրդական շարժում, որպեսզի այդ շարժումը ճնշի իրանց, այսինքն իրանք ասում են այդ շարժումը գեներացրեք, բերեք ազգային ժողով, մենք ընդդիմադիրներս ճնշվենք ու մեր ստորագրությունները դնենք։ Սա ծիծաղալու թեզ է, այսինքն այդ մարդիկ ոչ միայն ընդհանրապես որոցի ակնկալիք պետք է այդպեսի չունենան, որ իրանց գործողությունների համար ինչ-որ ժողովուրդ գեներացնենք, փողոց բերենք, որ ենթադրենք X կամ Y ընդդիմադիր պատգամավորը իր ստորագրությունը դնի։ Սա հիմարության գագաթնակետ է։ Խնդրում եմ սրա վրա ուշադրություն դարձնեք։ Ընդդիմադիր պատգամավորը նման նախապայման չի կարող դնել իր գործողությունները սկսելու կամ իրականացնելու համար։ Ժողովրդական շարժում հնարավոր է գեներացնել մի քանի ամսում։ Այս թեզն էլ կա, սա էլ Քրիստինե Վարդանյանից եմ լսել, ու էլի կարծեմ մի քանի ուղղությամբ եմ լսել, բայց Քրիստինե Վարդանյանը դա պահովել է իմ մեջ։ Ընդդիմադիր պատգամավոր Հայաստան Դաշնքից։ Ինչ է նշանակում ժողովրդական շարժում, հնարավոր չի արագ գեներացնել, պետք է մի քանի ամիս աշխատել, որպես այդ ժողովրդական շարժումը լինի, որպեսզի ըստ այդ լոգիկայի impeachment-ը ստիրանց, էլի այդ դեպքում կարողանա հաղթել եւ լավ լուծում ստանալ։ Դեպքում հարց է առաջանում, եթե ես լրագրող եմ, հարց եմ տալիս, ասում եմ, բայց վերջի մի քանի ամիս է, ինչով եք զբաղված, ենթադրենք Տիկին Քրիստինե Վարդանյանն ինչ էիք անում։ Այդ ինչ կարևոր գործ էիք անում, որ այդ ժողովրդական շարժումը եթե մի քանի ամիս է պետք գեներացնել, ապա դուք մի քանի ամիս առաջ պետք է դա գեներացնեիք։ Հիմա ինձ ասեք, թե ինչու չէիք գեներացնում։ Այսինքն ինչն էր պատճառը, կամ այս հաջորդ ամիսներին ինչ կարևոր ուրիշ պլաններ ունեք, եթե դուք գտնում եք, որ impeachment-ի հաղթանակի համար անհրաժեշտ նախապայմանա ժողովրդական լայն զանգվածները, ինչպես գրել էիք ձեր այդքան էլ ոչ գրագետ բանի խմբակցության հայտարարության մեջ, ապա բանը դեպքում ինչի՞ չեք գեներացնում այդ ժողովրդական լայն զանգվածները ամիսներ առաջվանից սկսեի գեներացնել կամ ենթադրենք հիմիկվանից սկսեք գեներացնել, եկեք մեզ էլ ասեք, ախպեր, ամիսներ է պետք, մի քիչ եկեք համբերենք, 3 ամսից սկսենք, օրինակ։ Ասել ամիսներ է պետք գեներացնելու համար ժողովրդական շարժում ու ոչինչ չանել, դա նշանակում է ուղղակի բերել ոչ պատշաճ, ոչ բարեխիղճ արդարացում Նիկոլ Փաշինյանին անվստահություն չհայտնելու բանով համար։ Հաջորդը impeachment-ը լուրջ չի։ Սա այս թեզին հարգելի լրագրողներ դուք կհանդիպեք շատ։ Impeachment-ը լուրջ չի։ Այդ դեպքում հարց առաջանում, այդ падգամավորին վրա ասես, impeachment-ը լուրջ չի։ Okay, այդ դեպքում ինչն է լուրջ։ Այդ հարցը տալիս ենք, այսինքն եթե impeachment-ը լուրջ չի, հետեւաբար ստացվում է, որ կա ինչ-որ լուրջ process-ներ, որին այդ падգամավորը մասնակցում է կամ ուզում է մասնակցի, դրա համար ինքը համարում է, որ impeachment-ը լուրջ չի։ Ուրեմն որևիցե падգամավոր չի կարող որևիցե իր գործունեության վերջի 4 տարվա գործունեության որևէ լուրջ դրվագ ներկայացնել այն պատճառով, որ այդպիսիք ուղղակի չկան։ Կրկնում եմ, խոսքը վերաբերում է падգամավորի մանդատից բխող գործողությունների։ Եթե ինչ-որ մեկը, օրինակ Գառնիկ Դանիելյանը հայելի եթերում մեզ պատմում էր, որ ինքը 30 րոպեով Կիևյան հաղթանակ կամուրջն է փակել, հա, դու ասում ես, որ ես կարամ ապացուցեմ։ Պետք չի ապացուցել, մենք հավատում ենք Գառնիկին, բայց դա արդյոք բխում է Գառնիկի падգամավորական մանդատից, այսինքն ընտրողները իրան ձայն են տվել, ինքը մանդատ է ստացել, որ ինքը գնա կես ժամով հաղթանակ կամուրջը փակի, արդյոք դրա համար Գառնիկին պետք է մանդատ։
Հասկանում եք, մանդատավոր մարդուց կարող է լինել ընդամենը մեկ ակնկալիք, դա impeachment-ն է, ուրիշ ոչ մի բան մանդատ ստացած մարդը չի կարող անի։ Եվ հետեւաբար, ուրիշ եթե այդ նույն մարդը գալու է ձեզնից վաղը քվե ուզի, եթե ինքը չի արել իր միակ տնային աշխատանքը, ինչի համար ինքը ստացել է մանդատ, ինքը ինչա ներկայացնելու ընտրողին որպես արված աշխատանք իր կերած ծեծերը փողոցներում, ազգային ժողովներում կամ չգիտեմ ինչերում, իր փակած փողոցների ինչ-որ րոպեները, դա ես էլ կարամ անեմ, դրա համար պետք չի պատգամավոր լինել։ Դա դրա Ղազարյանն էլ կարող անի, ես էլ եմ արել դեպը ինչ չի որ բանա, ձերբակալվել է, ես էլ եմ ձերբակալվել։ Ինչը, այդ ինչը, միակ ինչը, դա impeachment-ն է։ Հարգելի ընտրող, հարգելի լրագրողներ, հարգելի քվե տվողներ, եթե ձեր պատգամավորը չի արել impeachment, ուրեմն նա բացարձակ ոչինչ չի արել, ես ձեզ պարզ ասում եմ, եթե չի նախաձեռնել impeachment, ուրեմն ինքը բացարձակ իր պատգամավորական այդ ժամանակահատվածում ոչինչ դրանից բխող, մանդատից բխող չի արել, պարզ բառացի ասում եմ, էլի ոնց ասեմ ես ձեզ, անկախ նրանից այդ պատգամավորի անունը, ազգանունը ինչ է, եթե այդ մարդը ասել է ինձ ձայն տվեք, ես Նիկոլին հանեմ, Նիկոլին հանելու համար ինքը կարող անել մենակ impeachment, եթե այդ մարդը այսօր ասում է impeachment անլուրջ է, մենք առաջարկում ենք այդ պատգամավորին մեզ պատմի, թե ինչն է լուրջ։ Ինչն է լուրջ։ Ասենք Գառնիկի դեպքում հարց եմ տալի, Գառնիկ ջան, եւ Արտուր Խաչատրյանի հետ պատգամավոր։ Այդ սակուրաները Լուլուի հետ բան անել, թիթեռ կախելն է լուրջ։ Այսինքն մնացել եք ազգային ժողովում, որ այդպես բաներով զբաղվեք։ Պատգամավորից մյուսն էլ, եթե հիշում եք, նկարը կա Ռուբեն Ռուբինյանի հետ բանում, այրոպորտում նստած գարեջուր էր խմում հանգիստ։ Այսինքն դա լուրջ։ Լավ է դեպի կարա լուրջներ, եթե ինքը այդ բանը Ռուբեն Ռուբինյանին համոզում էր, որ Ռուբինյանը բան անի, միանա impeachment-ին։ Բայց երկը գիտենք, որ դա տենց չի, ուրեմն լուրջ ոչ մի բան չկա։ Լուրջ ինչ որ բան կարա լինի մենակ impeachment-ի օրակարգի շուրջ։ Մնացած բոլոր գործողությունները, որոնք impeachment-ի օրակարգի հետ կապ չունեն, պատգամավորների համար դրանք լուրջ չեն։ Այ հենց կակրած լուրջ չի այն մնացած ամեն ինչը որ անում եք impeachment-ից դուրս։ Եվ միակ լուրջ բանն է impeachment-ի օրակարգը։ Սա իրականությունն է, ասենց, սա փաստն է, ասենց։ Երաշխիք, հա, մեզ ասում են երաշխիքներ չկան, ասել եմ լսեմ։ Ինչ երաշխիք, որ impeachment-ը կհաջողի, սա բազմաթիվ պատգամավորներից եմ ընդդիմադիր լսել։ Այդ նույն պատգամավորներն են, ովքեր կարծեմ ընտրությունների ժամանակ եկան խրոխտ հայտարարեցին, որ կրելու են, խոստացան, որ Նիկոլ Փաշինյանին իրանք հաղթելու են, ընդ որում չհաղթեցին, խոստացան հետո, որ պարլամենտական գործունեությամբ հասնելու են Նիկոլի հեռացմանը, չհասան, իրանց բոլոր գործողությունների մեջ, հետագա նախ դրանից հետո տարբեր փողոցներ գեներացրեցին, մարդկանց հանեցին, քայլացրեցին, հիշում եք այդ քայլելը, ձեր այդ ֆանարիկները, այդ սա հիշեցիք, այդ բոլոր փուլերը հիշեցիք, այդ դրանց մեջ որտեղ կար երաշխիք, որտեղ եք դուք ժողովրդին երաշխիք տվել, որտեղ ա եղել, ձեր որ մի գործողության մեջ ա եղել մինչև հիմա երաշխիք, որ դուք ձեր բուն, ամենակարևոր միսիայից առաջ դուք ասպետ չի ախպեր, մինչև երաշխիքներ չլինի, մենք չենք թաթախվելու այս դրա մեջ, եւ ով պետք է տա ձեզ այդ երաշխիքները կներեք, ով դա պետք է ձեզ տա, միգուցե ձեր նաեւ վատ աշխատանքի շնորհիվ այս տոտալ անվստահություն ընդդիմության նկատմամբ հանրության կողմից, հա, միգուցե դրանից էլ է, այսինքն այնքան չեք աշխատել, այնքան երաշխիք բաներ եք արել, բան ոչ վերջում ժողովուրդ ասել է, ձերդ էլ ոչ մի հույս չեմ կապում։ Արա չէ տենց բան լինի։ Հետևաբար, քանի որ դուք հարգելի պատգամավորներ, ընդդիմադիր, մինչև հիմա ձեր որևէ ձեռնարկած քայլից առաջ երաշխիքների մասին չեք մտածել, չեք խոսել, ձեր իրական միակ բուն ամենալուրջ, ինչպես ճշտեցինք գործողության առաջ, դուք իրավունք չունեք երաշխիք ուզել ոչ մեկից։ Եվ երաշխիքը նախ դուք պետք է տաք, ոչ թե մենք ձեզ պետք է տանք, այլ դուք պետք է տաք։ Ես սենց էի պատկերացնում, հա, որ սենց եղբայրականը, սենց չեսնի սաղով հավաքվում ենք, սաղով բոլոր ընդդիմադիրներով, բոլոր պատգամավորներով, մեր ունեցած տարաձայնություններով, անոնսկի համախմբում էլ չենք դնում, այդ տարաձայնություններից շատերը կարան լինեն ու կարան մնան, вообще պետք չի դառնալ այտենց ինչ որ քույրիկ եղբայրներ, պետք չի ախպեր։ Բայց մենք սաղս ունենք օրակարգ, չէ՞, Նիկոլ Փաշինյանին հեռացնելու, եթե իրոք դա տենց է։
եթե օրինակ Ագնեսա Խամոյանի նպատակը Նիկոլին հեռացնելն է, եթե երեկվա եթերից հետո լիքը հարցականներ այն մոտ առաջացել, այդ կասկածները առաջացել Ագնեսա Խամոյանի ցանկությունների, նպատակների մասով։ Բայց եթե իր ու իմ օրակարգը նույնն է, որ մենք երկուսս էլ ուզում ենք, այդ դեպքում պիտի բոլորը ոչ թե ինչ-որ երաշխիքներ ուզեն իրարից կամ ես ինչ անեն կամ իրարից ցրեն այս թեման, այլ կարճեն այս թեմայից, հասկանում եք, ասենքն թե ինձ թե Էդգարին, կարային հրավիրեին, ասեին ախպեր հələ մի հատ եկեք, ինչ բան եք ասում, կարող եմ այդ հետաքրքիր բաներ եք ասում, ոչ թե գնային հարցազրույցների տաղավարներում ինձ վերագրեին մտքեր, որը ես չեմ ասել, երբեք դրանց այդ ինձ վերագրած ու իմ չասած մտքերի դեմ հելեին ինչ-որ կռիվ տային, ոնց որ Աննա Գրիգորյանն ու Ագնեսան էին անում, ինձ ինչ-որ նշանակել քաղաքական թիմի անդամ, որը իրականությանը չի համապատասխանում, Ագնեսային եմ ասում, դա ես երրորդ նախագահի քաղաքական թիմի անդամ չեմ, հակառակ դեպքում կգնայի ազնվորոց, քեզից չէի վախենում Ագնեսա, կգնայի Հանրապետական կուսակցություն մտնելու դիմում կգրեի, կմտնեի Հանրապետական կուսակցություն, ես ընդհանրապես քաղաքականությունից զզվում եմ, ասեմ դες բոլորիդ ու ասել եմ բազմաթիվ անգամ։ Լավ կլներ, այնպես չէ որ ես դա ասում եմ, որ ոչ, ես բան չեմ, չէ, ախպեր, եթե լինեի այդ թիմի անդամ, կգնայի չեսնի, կգրեի ոչ մեկից ոչ վախենալու ոչ բան ունեմ։ Դու վերագրել ինձ ինչ-որ մտքեր կամ Էդգար Ղազարյանին ինչ-որ քաղաքական թիմի անդամ սարքել կամ ասել է նա ասել է սենց, բայց մենք սենց ախպեր դրա փոխարեն, հրամետ կանչեիք, եկել էինք նամակ տայինք, մի հատ իշնեիք, այդ Սակուրանից թիթեր կախելը մի վարքյան թողեիք, Լուլուին ասեք կներես մի վարքյանով մի հատ անլուրջ գործ ունենք անելու իմպիչմենտի հետ կապված։ Իջնեիք տենեք, ասեք ինչ եք ուզում, ախպեր, կարող է լավ բան եք ուզում, կարող է ըլլող բան եք ուզում, թե չէին թողել ձեզ ձեր, այմը պարզ ասեմ, ձեր քաղաքական կուրատորները չէին թողել, որ դուք մեր հետ որովից եկեք շփվեիք։ Կարող ասել էին ոչ, շփվեք այս սրանց հետ։ Բկայք, ախպեր, ես 100 անգամ դաժե միջոցառում արեցի, գարե ջուր խոստացա ձեզ, հարգելի պատգամավորներ, ասացի եկեք բան արեք, ինչ հարց ունեք, տվեք, դաժե մենք հարց չենք տա, մենք այսենց աշակերտի նման, ես ու Էդգար Ղազարյանը կկանգնենք ձեր հարցերին բոլոր կպատասխանենք։ Չեկաք։ Այսինքն հետաքրքիր չի ձեզ այս օրակարգը, հասկանում եք, այդ ոնց ասեմ, կամ հարց չունեք այս թեմայի շուրջ ընդհանրապես, կամ հետաքրքիր չի։ Հաջորդ կռուտիտը, որը պատրաստվում են լրագրողների մոտ անել մեր անբարեխիղճ որոշ ընդդիմադիր, ճակերտավոր իրենց դեպքում ընդդիմադիր պատգամավորներ։ Մեր խմբակցությունը այդ հարցին պատասխանել է ավելացնելու ոչինչ չունենք։ Այդ խմբակցության պատասխանը, ճակերտավոր պատասխանի, որտեղ այնտեղ պատասխան չկա, դա հետո առանձին կանոն, ինձ թվում է իրանք ինչ-որ հանճարեղ խոդը արեցին։ Ուրեմն իրանք ինձ լավ չեն ճանաչում։ Ուրեմն ես խոսքս ուղղում եմ այն մարդուն, ով որ Հայաստան խմբակցության այդ սարսափելի պատասխանը գրել է, երևի այդ մարդը վստահ եմ ինձ չի ճանաչում անձամբ։ Վստահ եմ ասում, էլի, այսինքն այդտեղ պատգամավորներ կան, որ շատ լավ են ճանաչում, վստահ եմ, որ իրանք նման թուղթ չէին կարող տալ։ Բայց այդ մարդուն ես հնդածս ցույց կտամ, որ ինքը շատ լուրջ սխալ է արել, դա արդեն թողենք հնդածս։ Ուրեմն հարգելի լրագրողներ, մեր պատգամավորները ցանկանում են, ընդ որում այս առումով տարբերություն չկա արդեն իշխանական թե ընդդիմադիր պատգամավոր, պատգամավորները ցանկանում են միշտ հարցերը պահել խմբային անպատասխանատվության ոլորտում, այսինքն երբ որ դու իրան ասում ես, բայց ինչ է սենց, ինքը ասում է, դե մենք բոլորս եսին ինչ, մենք բոլորս, եւ մենք պատասխանել ենք արդեն խմբով բան։ Ուրեմն իմպիչմենտի հարցը անհատական պատասխանատվության տիրույթում է գտնվում, հարգելի լրագրողներ։ Պատգամավորներից յուրաքանչյուրը պարտավոր է, կրկնում եմ, պարտավոր է պատասխանել առաջինը մեր նամակին անհատապես եւ պարտավոր է իր անհատական դիրքորոշումը հայտնել հետեւյալ հարցի շուրջ նախաձեռնում է արդյոք ինքը Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց թե չի նախաձեռնում
վստահում է, չի վստահում, հավատում է, չի հավատում, սիրում է, չի սիրում, այդ չէ։ Նա այդ падգամավորը նախաձեռնում է անվստահության գործընթաց, թե չի նախաձեռնում։ Հաջորդ հարցերը գալու են հաջորդ դասերին։ Այս դասին հարցը է դա։ Հարգելի լրագրողներ, յուրաքանչյուր падգամավոր անհատապես պարտավոր է պատասխանել ձեր հարցին։ Ոչ մի падգամավոր չի կարող իր պատասխանը չունենալը քողարկել խմբակցային ինչ-որ ոչինչ չասող, ոչ մի բան չնշանակող ինչ-որ հայտարարության ներքո։ Մենք, ոչ ես, ոչ Էդգար Ղազարյանը, որևէ խմբակցության, որևէ նամակ չենք գրել։ Մենք անհատապես նամակներ ենք գրել ազգային ժողովի անհատապես падգամավորներին։ Եվ իմ խնդրանքն է ձեզ լրագրողներ։ Խնդրում եմ այդ պլանկեն հանգարց չթողեք իջնի։ Այսինքն իրանք չդարձնեն սա խմբային անպատասխանատվության հարց։ Մենք անհատապես падգամավոր Կիրակոս Մարտիրոսյան, դուք նախաձեռնելու եք անվստահության գործընթաց, թե չէ։ Այս հարցին պետք է падգամավորը պատասխանի այո կամ ոչ։ Տատս պատասխանել է, պապս կգա կպատասխանի, խմբակցությունը եսիմ ինչ, եսիմ ովը, եսիմ այդ սա լրիվ ֆիգնյան է, այն որ ձեր փորձում է ձեր ականջներին կախի այդ падգամավորը, որպեսի բուն պատասխանից խուսափի։ Հաջորդը, impeachment սկսելու համար անհրաժեշտ է 36 падգամավորի ստորագրություն։ Այսինքն անգիր արած ասում են падգամավորները։ Սա իրականում ցենց մանիպուլյացիա է, ցենց լրիվ ամբողջությամբ չեմ կարող ասել, ուրեմն impeachment նախաձեռնելու համար իրականում պետք է 1 падգամավորի ստորագրություն։ Այս գործընթացը ազգային ժողովում արդեն բան անելու համար ազգային ժողովի քննությանը ներկայացնելու համար, այո, 36 падգամավորի ստորագրություն է պետք։ Բայց impeachment-ի նախաձեռնությունը սկսում են ոչ թե 36 падգամավորները, ոչ թե 34, ոչ թե 35, ոչ թե 20, ոչ թե ՔՊ-ից 8, ըստեից 20, ընդուս 10, 28, չէ։ Impeachment-ի նախաձեռնությունը սահմանադրությամբ կարող է սկսել 1 падգամավոր, ընդամենը 1 падգամավոր։ Եվ դրա համար անհատապես հարգելի լրագրողներ 1 падգամավորին հարցնեք, ինքը սկսում է թե չի սկսում։ Մենք այս փուլում ենք։ Իրանք փորձում են մի քանի փուլ առաջ անցնել, ասել որ ինչպես բաներ չի լինի։ Իրանք փորձում են ձեզ բացատրեն, թե խի իրանք չեն սկսելու Նիկոլ Փաշինյանի անվստահության գործընթացը։ Այս ակռուտիկները։ Խնդրում եմ, եթե դուք լրագրողն եք եւ անաչառ եք եւ ուզում եք Նիկոլից ազատվեք, ուզում եք այդ խոչընդոտները ճանապարհին վերացնելով Նիկոլից ազատվեք, խնդրում եմ այդ հարցերը տվեք։ Impeachment հնարավոր չի ԱԺ վերջին ամիսներին։ Սա էլ լսել եմ ապուշ թեմա է։ Impeachment-ի գործընթաց կարելի է նախաձեռնել երբ ուզեք, դաժե 26 ընտրություններից նախորդած 10 օրում կարող ենք impeachment անենք, вообще չի սահմանափակում սահմանադրությունը կամ որևէ օրենք։ Հա, impeachment-ի նպատակը իրականում թիրախավորել ընդդիմադիրներին։ Այս հիմարագույն թեզն էլ կա։ Ուրեմն մենք ինչ ենք արել, ես Էդգար Ղազարյանը նույնա բովանդակ նամակ ենք ուղարկել ծրարներով բոլոր падգամավորներին, նույն բովանդակության։ Մի նամակի մեջ չկա ինչ որ ավելական կալիք, ինչ որ падգամավորից կամ թիրախավորում, նույն նամակները ուղարկել ենք падգամավորների ինչ որ մի խումբ որոշեց, որ դա իրանց նկատմամբ թիրախավորում է։ Ինչի, որովհետև այդ падգամավորներին իրանց այտենց ասվել է, որ բան արեք, ձեզ են թիրախավորում, հելեք բոյ տվեք։ Իրանք էլ տենց այդ չեն խորացել, որ ոչ մեկի չի թիրախավորում։ Որոշել են ինչ-որ այդ բանի մեջ, այդ ռակուրսով մեր հետ կռիվ տան։ Մենք կրկնում եմ 100 անգամ եմ ասել, էլի կասեմ չեմ հոգնի, ոչ մեկի չենք թիրախավորում։ Այն падգամավորը, որը նախաձեռնում է impeachment-ի գործընթաց, ոնց կարանք թիրախավորենք, ով ուզում է լինի։ Բայց այն падգամավորը դա չի նախաձեռնում, այո, այդ падգամավորը մենք բոլորով հանրությունով ունենք լիքը հարցեր։ Ու եթե այդ падգամավորին թվում է, որ ինքը սենց ինչ որ կլղոզի, կրկուտիտ կանի, կֆրցնի, գետա, դա կանցնի, չարաչար սխալվում է, այդ падգամավորը երևի ինձ չի ճանաչում։ Ուրեմն եթե ինչ որ падգամավոր փորձի կրուտի տանի ու խուսափի այս նախաձեռնությունից բերելով, որ թիրախավորում ենք եսի ինչ ենք անում, այդ падգամավորին տեղեկացնում եմ, որ եթե հանկարծ
կգա այդքան ժամանակը կգա ու ես չստացա, չտեսա այդ նախաձեռնությունը ու չտեսա ոչ թե ձեր պայմաններով, այլ իմ պայմաններով ես չտեսա ձեր այդ ստորագրությունները, ձեզ եթե թվում է դուք կարողանալու եք կրուտի տանել, խուսափել, լղուզել, հանրության աչքին թոզ փչել, բան, չարաչար սխալվում եք։ Ես քաղաքական որևէ ամբիցիա չունեմ։ Ես քաղաքական կարիերա անելու չունեմ։ Իմ գործի անունը ցենց կտրուկ կփոխեմ, կդնեմ մինչև 2026 թվականը սաղի դիմակները պատրելու գործ այսինքն ինքս ինձ կնշանակեմ այդ։ Այդ ժամանակ կտեսնեք թիրախավորումը ոնց է ալում։ Երթվում եմ կտեսնեք։ Այնպես չի որ օթից եմ ասում։ Կարակ բացեք հետ հայացքով նայեք։ Ինչը ոնց է, էլի։ Այն ինչը որ ձեր ներքին թիմերում ասվում է, դա սուտ է։ Ձեր հարգելի падգամավորներ, ձեզ ասեմ, էլի, ձեզ խափում են։ Ձեզ կտում են, որ սա լավ է 26 թվին հեսա Նիկոլը գնալու է կամ մինիմալ, եթե մի քիչ չեսնություն կա 26 թվին դուք ձայն եք ստանալու եւ ազգային ժողովում եք ելնելու։ Ես ցավում եմ, բայց իրականությունից հեռու բան է դա։ Եթե դուք հիմա չաշխատեք, մեր բոլորիս այսպես համագործակցային վիճակով, ախպերական վիճակով չկպնենք, վիզ չդնենք, դուք, ես չէ, դուք բացարձակ շանս չունեք ազգային ժողովում լինելու։ Ու դուք ձեզ մեղադրեք դրանում, միայն։ Որտեվ ձեզ այսօր խափում են, ասում են լրվեք, սպասեք լավ ալնելու, լավ չի լինելու, ժողովուրդ ջան։ Ես թե այդ ստատիստիկաներին եմ տիրապետում։ Այդ խնդալու թիվը, որ երեք Ագնեսյան ասաց ամենա բան մեծ ռեյտինգ ունի Ռոբերտ Քոչարյանը, այդ աշխարհի ամենածիծաղալու բաներից մեկն է։ Եթե այդպես բան գնաց ռեյտինգներից ասեմ, ես այդ ռեյտինգներին շատ լավ տիրապետում եմ 2-3 ամսվա կտրվածքով, հա։ Առ այսօր իդեպ գտնում եմ անարդար, որովհետև չեմ կարծում, որ արդար բան կա դրա մեջ, ցավոք սրտի ամենամեծ անձի ռեյտինգները ունեն նախկին նախագահները։ Դրանցից ամենաշատը ունի Ռոբերտ Քոչարյանը։ Այսինքն, իշխանության ռեյտինգը նվազել է, ահագին է նվազել, այդ առումով ճիշտ է, բայց ընդդիմության հավաքական, այս պահին գործող ընդդիմության հավաքական ռեյտինգը այդ իշխանության ամենանվազ ռեյտինգի կեսն է։ Այս պրոստը դուք իմանաք ձեր համար, դուք կարաք իհարկե Տիկին Ագնեսա ինքներդ ձեզ հայելու առաջ ցենց հավանեք, ասեք, ինչ լավ ռեյտինգ ունենք մենք, մեր առաջնորդը ամենաբարձր ռեյտինգ ունի, բայց իրականությունը եւ փաստը լրիվ ուրիշ բան են ասում։ Հետևաբար, եթե դուք ինքնախաբեության ուղին եք ընտրել Տիկին Ագնեսա եւ ենթադրում ձեր թիմակից, եթե ձեզ այդպես հիմար կտեր են տալի, որ ձեր առաջնորդը ամենաուժեղ ռեյտինգ ունի, ես հավատացնում եմ, որ հենց կոնկրետ ձեր առաջնորդը Ռոբերտ Քոչարյանը ռեյտինգային առումով ամենաբարձր անձի ռեյտինգ ունի։ Ուսը պրոստը իմանաք, եթե այդպես դաշտ գցեցիք դուք այդ թեման, իմանաք։ Ցանկացած ժամանակ պատրաստ եմ այդ թվերով ներկայացնել եւ ցույց տալ ձեզ, որպեսզի ձեր համար պարզ լինի խոսքը նաև ոչ բաց աղբյուրներից իրականացված հետազոտությունների մասին է։ Եվ ակրկնում եմ, իմ կարծիքով անարդար։ Իմ կարծիքով անարդար է, որտեղ Ռոբերտ Քոչարյանը հաստատ իր կառավարման ժամանակահատվածում սենց վատ, ինչքան էլ ասեմ վատներ, հաստատ սենց վատ չէր։ Սենց վատսկի մոնղոլ թաթարները չեն կառավարել։ Հետևաբար, այո, դրա մեջ նաև գործ ունի այդ սորոսական այդ քարոզը, որին իդեպ հենց նույն Քոչարյանը բերեց Հայաստան գրանցել տվեց, բայց դա հիմա էական չի, իմ կարծիքով դա ոչ արդար է, բայց դա տենց է։ Հաջորդ թեզը, իմպիչմենտը կուժեղացնի Նիկոլին, սա եւս հիմարագույն թեզ է։ Ես չգիտեմ ոնց է ուժեղացնելու Նիկոլին։ Այստեղ ենթաթեզ կա, որ իմպիչմենտը եթե արինք պրավելա 6 ամիս իմունիտետ, սուտ է դա։ Եթե մենք այդքան միամիտ էինք, որ տենց 36 ստորագրությունով վազեն գնանք ազգային ժողովի քարտուղարություն, հա, միգուցե։ Բայց մենք միամիտ չենք։ Այդ թեմայով կա, եթե ձեզ իրոք սա հետաքրքիր է, կարեք գայք փաբում նստենք, խոսենք, ասեք ախպեր, բայ եփեք տալու էտի, որ պայից եք սկսած համարելու, որ դա արդեն իրականացման ենթակա, մենք սա հարցերին կպատասխանենք, բայց դուք ձեր ազգային ժողովի կաբինետներում նստած սուրճ խմելով եւ պարգևավճարներ ստանալով ինչ որ
էպիցենտրներ եք փորձում կպցնել մարդկանց, ովքեր որ ձեր փոխարեն աշխատանք են անում։ Impeachment-ի գործընթացը ոչ մի հանգուցալուծման դեպքում չի կարող ուժեղացնել Նիկոլին, սա եւս սուտ է։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ, սա դիտեք եւ այս կրուտիկները փորձեք կանխել վաղը ազգային ժողովում, եթե դա լինի այդ կրուտիկները, ես դրանց եթերով կանալադառնամ։ Հարգելի համակիրներ, գաղափարակիցներ, այս վիդեոն ուղարկեք ուղիղ լրագրողներին, որպեսզի սա իրենց աշխատանքային նյութ լինի։ Շնորհակալություն, կհանդիպենք։